Հայը ձգտում էր իրական, իր պատմական ակունքներին։ Հայացքդ մի կտրիր խուստուփից, որքան շատ, որքան հաճախ նայես այդ հպարտ ու սեգ սարին, այնքան շուտ կհասնի քո փրկությունը։ Վահագնի հետ պիտի խոսենք։ Եվ նրա սրով է, որ պիտի պաշտպանենք մեր ինքնասիրությունն ու սրբությունն այս աշխարհում։ Սյունիքը աշխարհագրական մեր հայրենիքի ողնաշարն է, առանց որի Հայաստան գոյություն ունենալ չի կարող։ Ստացել եմ անպատիվ նամակ վարչապետ Խատիսյանից՝ գաղթեցնել պաշարված Գողթանի հայությանը։ Բայց ինչու՞։ Ինչ տրամաբանությամբ։ Որ այսուհետև ձեր ձեռքի տված իշխեն քեմալական թուրքն ու բոլշևիկ ռուսը։ Երդվեք իմ հետևից, իմ անպարտ քաջեր։ Երդվում եմ Վահագնի աջի առաջ։ Երբեք չմեղանչել ուխտից դեմ։ Ապրել, գործել ու մեռնել որպես ցեղամարտ։ Որպես Վահագն Աստծո նվիրյալ ուխտավոր։ Կեցցե Հայաստան։ Վահագն Աստծո հզոր աջով մենք կազատենք այդ բնակավայրերը։ Ի զենք։